Վրաստանի պաշտպանության փոխնախարարը հատուկ գործողությունների հրամանատարության հրամանատարի տեղակալը հյուրընկալել են Վրաստանի խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի փոխնախագահին և ուսանողական խորհրդի ներկայացուցիչներին։ Հանդիպումը կայացել է հատուկ գործողությունների հրամանատարության բազայում։ Հատուկ գործողությունների հրամանատարության ներկայացուցիչները հրավիրված հյուրերին ներկայացրել են ստորաբաժանման առաջադրանքները և նպատակները։ Պաշտպանության փոխնախարարը դիմել է հյուրերին և ներկայացրել պաշտպանության օրենսգրքի վերաբերյալ շնորհանդես։ Հանդիպումն անցել է հարց ու պատասխան ռեժիմով։ Այցի շրջանակներում երիտասարդները դիտել են բազայում ցուցադրված տեխնիկան, փորձարկել իրենց կարողությունները թիրախային կրակոցում և ճաշել հատուկ գործողությունների հրամանատարության ներկայացուցիչների հետ։ Ուսանողների հետ պարբերաբար իրականացվում են այցեր Վրաստանի ռազմակայաններ։ Նմանատիպ միջոցառումները նպաստում են բանակի հանրահռչակմանը և երիտասարդ սերնդի շրջանում ինստիտուտի իրազեկվածության բարձրացմանը։